Ինչ ա նշանակում իմ պատճառով է այս ամենը։ Պապ, տեսնում ես, որ լավ չի։ Չի հասկանում ինչ ա խոսում Աննա, ասում եմ գնա միած, ստեղից կգամ քեզ կբացատրեմ ես ամեն բան։ Չէ, արեք սուս մնա, ես հիմա ամեն ինչ պատմելու եմ, պապային հերիքային պատճառով դու պատասխան տաս։ Ինչ ա կատարում ստեղ։ Մամա, լավ ա եկան, մամա, Աննային տար ստեղից։ Չի հասկանում ինչ ա խոսում Աննան, մամա, Աննային տար, ասում եմ ստեղից։ Աննա, ինչ ա եղել։ Լավ չես մոլես, ինչ ա եղել։ Էդ ինչ-որ բան եք իրար հասկացնում, հա։ Պարզա, ոչ մի տեղ էլ չես գնա։ Ասա տեսնեմ, ինչ, հետո։ Պապ, Վարդանին… Աննա, ինչ Վարդանին, չես տեսում Վարդ այրախին, ինչ Վարդանին, արի գնանք սենյակ, հանգստացի, բալես, արեք, խնդրում եմ օգնի։ Լռի, Ռելյա! Ինչ Վարդանը? Վարդանի մահը պատահականություն չի եղել, պապա։ Այսինքն… Ես եմ սպանել Վարդանին։ Ինչ ասեցիր։ Իմ համար դժվարա կրկնել են ինչ-որ ես քեզ ասեցի, բայց այն ինչ-որ ես քեզ ասեցի հետա ճիշտը, հետ եղելա մեր տանը են օրը, երբ որ ես եկա հետ ու ինքը իմ հետևից եկավ, հետո արեգի հետ սկսեցին կրվել ու հետո… Ինչ հետո։ Էլ չեմ կարողանում, պապ։ Պիտի կարողանաս, պիտի կարողանաս, ինչ հետո։ Աննա, ինչ ես խոսում, ինքը չես հասկանում, ինչ ես խոսում, արի երեխեն վատ է, ինչ ես կաննել, արի գնանք սենյակ… Մամա, թող! Դու սուս մնա։ Երևում ա, որ զարմացած ես, երևում ա, որ ամեն ինչի ստեղյակ ես եղել ու թացրել ես ինչպես միշտ։ Որոշել եմ, ասելու եմ ամեն ինչ, հերիք ա մարդիկ տուժեն իմ պատճառով, ես էլ իմ կաշին փրկեմ, հերիք ա, մամա։ Ինչ ա կատարվում իմ տան մեջ, ինչ… Եվ որ եկավ, սկսեցին կրվելու հետո ատրճանակ պահեց արեգի վրա, ես էլ չգիտեմ ոնց խփեցի իրա… Սուս մնա։ Ես չէի ուզում պատահական եղավ, պապ։ Սուս մնա։ Աննա, սուս մնա, սուս մնա ու ասում գնա ստեղից, մի խոսա այլ ոչ մի բան։ Պապ, արեգին եմ ուզել փրկել, վախեցել եմ արեգի համար, ես երդվում եմ, չէի ուզում, ես պատահական արեցի, ուզում էի արեգին պաշտպանեի։ Ես եմ սպանել Վարդանին, պապա, ես եմ սպանել Վարդանին, ես… Պապ, ինձ կլսես։ Չեմ լսի։ Պապ, ես ամեն ինչի դիմացել եմ, ամեն ինչի դիմացել եմ, բայց ես մեկ ինչ եմ դիմանը հաստատ։ Ո՞նց ես սպանել դու Վարդանին։ Վարդանը հիվանդանոցում ա մահացել, ասեցին, որ հարբեցող ընկերներն են ծեծել, հետո փողոցից են գտել ու տարել հիվանդանոց։ Ո՞նց ես դու սպանել Վարդանին։ Պապ, մի ասա տենց բաներ, մի ասա, չես տեսնում, որ լավ չի զգում իրան։ Պապ, լավ չի զգում Աննան իրան։ Ես ինչ օրի հասցրեցիք դուքից, որ բառ անգամ չեմ կարողանում ասել,
բառ անգամ չեմ գտնում ասելու։ Պապ, խնդրում եմ քեզ, իմ համար չէ, Արեկի համար խնդրում եմ քեզ, Փրկի Արեկին, Սաթիկի ձեռքից շատ եմ խնդրում։ Աննա, հերիքա, հերիքա։ Սաթիկն ինչ կապ ունի։ Ես ինչ ես անում, Աննա։ Աննա, գնա ստեղից, ասում եմ գնա ստեղից, Աննա։ Մի րոպե լռեք։ Ինչ կապ ունի Սաթիկը այս ամենի հետ։ Սաթիկը նկարել է այդ ու դրանով է շանտաժ արել Արեկին, որ Ռուզանի հետ ամուսնանա։ Ինչ արել։ Ես ինչ եք ասում դուք։ Հետ ինչ հետյատներ եք պատմում։ Ես ինչ կինոյա։ Նկարել է պապ ու դրանով… Աննա, հերիքա, հերիքա, Աննա, ասում եմ գնա քո սենյակ, մամա, տար Աննային։ Ես է իր ինձնից թաքցնում, էլյա, հա։ Իսկ թաքցնելով հանդերձ չէ իր վախենում, որ կարող է հետո ուշ լինի ինչ-որ մի բան ուղղելու համար։ Հասար ուզածիդ, հա։ Վախենում էի։ Իսկ հիմա չես վախենում, չես վախենում էլ, չէ, այ հիմա սկսեք վախենալ, հիմա, բոլորդ, հիմա սկսեք վախենալ։ Պապ… Եսքան ժամանակ ես հիմարի պես գնացել եկել եմ աշխատանքի, տեսել եմ Սաթիկին, աշխատել եմ Գագոյի հետ, ու այսքան ժամանակ ես նրանց աչքին փաստորեն ապուշի մեկն եմ եղել։ Դուք ինձ թաղեցիք, դուք։ Thank you.